Բարև ձեզ, սիրելի ներս, ես այսօր ավարտել եմ իմ դասերը և ուսում եմ ձեզ համար այն պազլ հավաքել։ Դե ինչ եկեք, անցնենք պազլ հավաքելու։ Եկեք հիմա մեր թափվածները շրջենք այսպես, որովհետև նա այսպես է։ Անպայման դուք էլ պազլ կհավաքեք և կտեսնեք ինչ է շտե պազլ հավաքերը։ Եկեք, նայս գուշությամ կհանեք, որովհետև այս մեջի բաները այսպես սլվում և ճղվում է։ Արդեն ես այդպես երկու հատ արել եմ և ճղվել է երկու հատ։ Շատ հեշտ է պազլ հավաքելը, դուք կարծում էիք, որ այն շատ դժվար է, ոչ, այն հեշտ է նա, շատ դժվար չի, այն մանդր պազելներն են դժվար, բայց կարողանում են բոլորով հավաքել։ Եկեք հավաքել սրջը։ Վերջ, մենք վերջացրեցին, հիմա եկեք սենք այստեղից, լավ, այստեղ գնանք, վերցնում ենք այսպես, որը այստեղ հենց նայք ինքը լոր է, սա այստեղ, դարվ, արդեն գիտենք, որ սա այստեղը դնենք, մեծ մուսը սա գծերը նայց իչնում են, սա այստեղ, սա այստեղ, գլխի մասը որ տեղ է, եկեք մանգանք, լավ եկեք վերջում դնենք, որպիսի շատ չամանակ չէ ծախսեն։ Եկեք սա դնենք այստեղ, սա, այստեղ, սա այլ այստեղ, նայք, սա այստեղ, եկեք, ահա, եվ ես կտամ, նայք, նայք մենք արդեն հավաքեցինք, այս երեք հատահան մենք հավաքեցինք և այդ քանը, եկեք սայլ, եթե վերցրել եմ, եկեք դնենք այստեղ, սա և այստեղ, սա այստեղ, սա այստեղ, և սա էլ այստեղ, եկեք սա այստեղ, ոչ, այստեղ, եթե նայք մենք ունենք այսպես, եթե չեն բինում, հակարակարեք, սենց հարեք, որպիսի այնց է պազելը շխված չլինի, սա այստեղ, սա այստեղ, սա այստեղ, նայք ես ինչ արագ եմ արդեն հավաքում,
Եթե դուք էլ մի 3-4 հատ հավաքեք, անպայման կարողանանք լավ հավաքել։ Նայում ծառվում էր արդեն։ Սա աչքը այստեղ, մյուս աչքը, սա եկեք դրենքս այստեղ, ես սա էլ այս մեջ տեղ ուներ։ Նայք, ենք արդեն վերջացնում են։ Եկեք սա վերցնենք, տեսնենք որտեղ է։ Սա պարզեցեք, պարզը այստեղ է, որովհետև կլորաձև է ինքը իջնում։ Սա հակառակը այստեղ, սա այստեղ, սա այստեղ, սա այստեղ։ Եթե դուք էլ եք սիրում պազլ հավաքել, անպայման կգրեք կոմենտներում։ Տեսնենք, սա մեջքն է։ Կեքնեք ձերքն են։ Եկեք գույներով հավաքենք, գույներով շատ հեշտ է, մի անգամ գտնում եք տեղերը։ Նաք սա այստեղ, նաք ես ինչ վրաս գտամ։ Սա այստեղ, սա նույն այստեղից է կրակը ելնում, սա էր կպավ նրան, մյուսը, և սա ձևքի մասը այստեղ է, սա այստեղ, որ սա այստեղ չի, արդեն մենք սխալին ենք անում։ Ես աչքը գտամ, նաք մյուսը գտնամ։ Դավ եկեք սա դնենք այստեղ, որպիսի նաք նրուց հեշտ լինի մյուսը։ Սերջ, մենք համայրը արդեն վերջացնում ենք, որովհետև մի քանի հատ է մնացել։ Սա այստեղ, լավ, այստեղ հետո կտեսնենք դա որտեղ է։ Եկեք վերցնենք որտեղից կրակը, այստեղից, նայք այս կրակի շարունակությունը, դնում եք։ Սա, որտեղ դնենք, այստեղ չի լինեմ, եկեք սա դնենք այստեղ, ոչ չի լինի, սա վերջում, դա մնաց վերջում, որ տեսնենք որտեղ է դա։ Սա էլ աչքում մնաց։ Սա այստեղ չէ, այստեղ, ոչ, սա այստեղ չի։ Եթե պազլը հավաքելուց հետո մի հատ ուշադիր տեսեք, տեսեք դուք ճիշտ եք հավաքել, թե ո՞ր։ Այդպես կարող եք, եթե ճիշտ չեք հավաքել, կարող է ծեր մրտիկ լինի ձեր պազլը,
Անմիջապես գեղեցիկ չի լինի, այսպես լավ ասեմ, բայց սեր այստեղ չէ, դա էլ վերջում կանենք, սա նայք արդեն բաց, բաց գույնը որտեղ ենք ունի, այստեղ ոչ, այստեղ, այստեղ հակառակը, հակառակը, որ ֆրցնենք, գնի տեղը, սա այստեղ, որ ասում էի վերջում կդնենք, սա այստեղ, նորից նորաձև է իջնում, սա այստեղ, նայք ես ինչ արագ եմ հավաքում, որ կարողանում եք, դուք երկու անգամից, ես երեք, չորս, հինգ, վեց հատ հավաքել և կարողա ծլեք սա վարշ հավաքել, բայց ճիշտ է, մեկ-մեկ մոռանում եմ, թե սա որտեղ է դրվում, մենակ սա չի, տարբեր բաներ կա, որոնք մոռանում եմ ես որտեղ եմ դրվում և սխալն եմ անում, այլ վերջինը, նայք մենք այս կողքերինը հավաքեցինք, սա այստեղ, սա այստեղ, սա, սա եկեք վերջում, ոչ, գծերը ծոր մրտիկ են, սա օրինակ այստեղ են, այդ գծերը այսպես գնում են, հաջորդը սա, սա եկեք, այստեղ անգնենք, սա այստեղ է, սա այստեղ, սա այլ, այստեղ, ոչ, սա գնենք, ոչ, եկեք սա մանգան, տեսնենք որտեղ է, ոչ, այստեղ, սա այլ, իրեք հատ արդեն վերջ, անդնելու, որով հետև գծերը չկան, սա այստեղ, սա եկեք այստեղ, նենք ոտով գծերը նայք ճիշտ գնում են, սա վերցնենք, սա, այստեղ, ոչ, այստեղ, ոչ, եկեք հակառակը, սա այստեղ է, նաց այստեղին ենք գտնենք, որ ընկնի, չէ, սա այստեղ չէ, սա է այստեղ, նայք, հասնային տասեցինք մենք, սա այստեղ, սա այդպես որ չճարեցինք, մենք արդեն ճարեցինք դա, չէ ճարեցինք, վերջ ճարեցինք, սա եկեք այստեղ դնենք, սա այստեղ և վերջինը, չէ, սա այստեղ չէ, հոնց որտեղ է, եկեք հակառակ անենք, հակառակ էր, սա
Այստեղ հակառակն է։ Նայք, մենք մեր գեղեցիկ puzzle-ը պատրաստեցինք։ Անպայման գբաժանորդագրվեք իմ ալիքի, թե ինչ ստեսություն։